Ինչ ակցիայի մասնակիցները կարծեք թե մոտենում են պաստառներով։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանը գրառում էր արել վերջերս բռնության վերաբերյալ հորդորելով, որ պետք է զերծնել բռնությանը, նրան արձագանքեց մարդու իրավունքների պաշտպանը եւ այսպիսի թեզեր շահարկում հոգեբանական բռնություն եւ բարոյական բռնություն։ Արդյոք դա նոր բռնաճնշումների սկիզբներն են։ Եկեք հիշենք այսօր ինչ օր է, դեկտեմբերի 10-ը, մարդու իրավունքների պաշտպանության օրը եւ այսօրը մենք արձանագրում ենք միջազգային հանրության տոտալ պոֆիգիզմը, կներեք այս նշանի համար, դիմավորում ենք մարդու իրավունքների պաշտպանության օրը միջազգային հանրության տոտալ պոֆիգիզմով Հայաստանում տեղի ունեցողի բռնաճնշումների վերաբերյալ։ Այսօր մի քանի տասնյակ մենք քաղաքական կալանավորներ ունենք, մենք ունենք սրբազաններ կալանավորված, որոնցից երկուսի վիճակը միջազգային բոլոր կոնվենցիաներով, որի տակ ստորագրել է Հայաստանը, նրանց առողջական վիճակը, նրանց հիվանդությունները եւ մասնավորապես Միքայել Սրբազանի այնպիսին են, որոնք անհամատեղելի են կալանքը որպես խափանման միջոց կրելու հետ, բայց մենք շարունակում ենք տեսնել արդարադատության նախարարի սենց ջոկոնդայի ժպիտը, ով նույնիսկ հերքում իր ենթակայության տակ գտնվող քրեակատարողական հաստատությանը, ով տվել էր եզրակացություն, որ Միքայել Սրբազանը վիրահատության կարիք ունի եւ հայտարարում ազգային ժողովում, որ չկա այնպիսի հրատապ խնդիր Միքայել Սրբազանի հետ կապված։ Մենք տեսնում ենք, այսօր մենք հավաքվել ենք, ահա մենք տեսնում ենք, այստեղ նաեւ ես ուզում եմ, որ մենք այս ճաղավանդակը տեսնենք խոսքի ազատության համար, ընդհանրապես բարձրաստիճան պաշտոնյայի արձագանքելու համար այսօր ազատությունից զրկված են մեդիա գործիչներ, մեծ լսարան ունեցող մեդիա գործիչներ, եւ եկեք մի պահ վերադառնանք, ասենք 2017 թվական եւ պատկերացնենք միջազգային հանրությանը, ես հիմա քնքշորեն կդիմեմ Նիկոլի լեքսիկոնով, եվրոյոնջաների, չնեղանաք Նիկոլն ա ձեզ ասել եվրոյոնջաները ինչպես կարձագանքեին, եթե հետույք բառի համար, օրինակ, այն խմբագրությունում, որտեղ ես եմ աշխատել, հայկական ժամանակում ինձ կամ Նիկոլին կամ որևէ մեկին տանեին եւ կալանավորեին, ասեմ ինչ կլիներ։ Ես հիմա կնկարագրեմ ինչ կլիներ, չարտերային ռեյսով անմիջապես Հայաստան կգային մոնիտորինգի հարցով Հայաստանի համազեկուցողները, Հայաստանին Եվրոպայի խորհրդում կասեին ձեզ զրկում ենք ձայնի իրավունքից, մոնիտորինգի հանձնաժողովը 5 հատ զեկույց կհրապարակեր, որ Հայաստանում ոտնահարվում է խոսքի ազատությունը, Սվիտարսկին էլ այստեղ պարկած կլներ եւ իր հերթական գրքի համար նյութ կնախապատրաստեր։ Ես կրկնում եմ, այսօր Հայաստանում հաստատված բռնապետությունը մի ակտիվիստի, տալիս եմ անունը, Թորգոմ Տեր Մկրտչյան, կանչել են Արարատի ոստիկանություն, ուշաթափվեք պատճառը, ասել են դու լայքել ես ինչ որ մի քաղաքացու գրառումը, այդ քաղաքացու գրառման մեջ մենք սպառնալիք ենք տեսել իշխանության հասցեին, դու կիսում ես այդ սպառնալիքի պատասխանատվությունը, դուք պատկերացնում եք, ես չգիտեմ, Իոնեսկուն գերեզմանում այս աբսուրդի թատրոնից 1000 անգամ շուռ կգար։ Ես իմ աչքի առաջ եւ նաեւ Պարոն Մելիքյանի աչքի առաջ դատարանի դահլիճում մահացել է մեր ընկեր, մեր գործընկեր, ազնվագույն հայ Արմեն Գրիգորյանը։ Մենք տեսանք, որ նույնիսկ Ռուսաստանը, որի քաղաքացի էր Արմեն Գրիգորյանը, իրան դրեց յոնջա ուտողի տեղ եւ ոչինչ չարեց, չարձագանքեց նույնը եվրոպական կառույցները։ Այն վիճակում, որ այսօր գտնվում են առնվազն մեր երկու սրբազանները, Բագրատ Սրբազանը բարձր շաքար ունի եւ օրվա մեջ նրա շաքարը հասնում է ընդհուպ 20-ի եւ Միքայել Սրբազանը, ես շատ վատ կանխատեսում ունեմ, որ մի օր մենք
կանգնելու ենք նույն խնդրի առջև, ինչ որ տեսանք դատարանի դահլիճում Արմեն Գրիգորյանի հետ, իսկ նրան կալանք տվող հիշում եք դատավորը Արուսյակ չգիտեմ ինչյան, հետագայում միած սպիտակ խամերի վրա փռված նկար էր գրել եւ ասել էր ես պրոբլեմ չունեմ, ես ամեն ինչ արել եմ ճիշտ, հետո նույն կնոջը մենք հանդիպեցինք հակակոռուպցիոն դատարանում, նա դատվում էր բացառապես ուրիշ գործով։ Ես կրկնում եմ, մենք այսօր ունենք մի քանի տասնյակ քաղաքական կալանավորներ, մարդկանց խոսքի համար, ֆեյսբուքյան գրառման համար տանում եւ կալանավորում են, այս կերպ Նիկոլ Փաշինյանը այս ռեժիմը փորձում է 26 թվականի ընտրական process-ից առաջ իր վերարտադրության համար ստեղծել ջերմոցային պայմաններ։ Պիտի չլռենք, լուծումը սա է, պիտի խոսենք եւ պիտի բարձրաձայնենք։ Շնորհակալություն։ 168 թեմի հարգելի հետևողներ, ինչպես տեսնում եք, այստեղ ակցիա է եւ Ազատություն քաղբանտարկյալներին գրությամբ պաստառ